Բարի օր ձեզ հարգելի հայեր ջան, հույսում եմ լավ եք, առողջ եք եւ ձեր մոտ ամեն ինչ նորմալ է։ Իմ մոտ աշխատանքային օր, ես դեպի իմ գործի վայրն եմ գնում այսօր։ Հիմա մտքերս կիսեմ ձեր հետ, որովհետեւ այսօր առավոտ հելա ու նամակներ ստացա անհանգստացած քաղաքացիներից Հայաստանից, որոնք ինձ հարցնում էին, որ այդ ճիշտ է, որ Հայաստանում դիվերսիոն խմբեր են Ադրբեջանից հայտնվել եւ ոստիկանությունը փորձում է նրանց բռնի։ Ժորժ ջան, մի անգամից ասեմ, որ դա խելքին մոտիկ բան չի, որովհետեւ ես տեսա ոստիկանների այդ որ ասում եմ բռնելը առանց զենքի, առանց բանի հասարակ ոստիկանները մեքենաները կանգնացնում էին ու ստուգումներ էին անցկացնում։ Եթե դիվերսիոն խմբի մասին խոսքը լինում է, դա հատուկ ծառայություններն են անում, հետո շատ ուժեղ զինված, եթե դիվերսիոն խումբ է եկել, ասենք զինված բան եկել մտել է երկիր, հասարակ ոստիկանը չի եթում այդտեղ կանգնածնի բան ժողովուրդն էլ կողը կանգնած հասկանում եք, սա ուղղակի լոգիկայի բան է, մեկ, երկրորդն էլ այս հավելված այս պատմությունը դեռ չէի լսել, դե ես գիտեի, որ երեք իմ եթերով ասել եմ, որ շատ կարևոր միջուկային, սենց ասեմ, զենք ունեցող երկրի առաջնորդը գալու է Հայաստան։ Գալու է Հայաստան ու կնքվելու է Հայաստանի, եթե ոչ շատ չափազանցնեմ, բայց ինչ-որ միտեղ փրկության պայմանագիր է կնքվելու։ Ու այդ մարդու վրա արդեն մահափորձ մի քանի ամիս առաջ փորձում էին իր երկրում, բան ունեց, որ այս մեր մոտ գոնե պետք է Փաշինյանը ցույց տա, որ բաներ ձեռնարկում է, որ ապահովությունը ապահովի։ Այսինքն սա բնական է, որ կլիներ, մենք այս քանի օրը կլսենք, որ այդ առաջնորդը անունը հիմա չտամ, հասկացողը, իմացողը կիմանա, այդ առաջնորդը գալու է Հայաստան։ Ուստեղ մենք պետք է հասկանանք, որ այդ մարդու Հայաստան գալը հիմա չեն ուզում ոչ միայն թուրքերը եւ ադրբեջանցին, այլ նաեւ օրինակ ռուսը։ Ու տարբեր քայլերի կարող է գնան նրանք, որպեսզի սա խանգարեն եւ Հայաստանը դա չի ուզում թույլ տա, Փաշինյանը չի ուզում թույլ տա եւ ամեն ինչ անում է, որ ապահովի այդ ապահով գալը եւ գնալը։ Հների գործելավոճը միշտ նույնն է, այսինքն շատ հերթ ձևով տեսնում ենք, ասենք ցանկացած առիթ օգտագործում են, որ Փաշինյանին քլնգեն ու ժողովրդի մեջ պանիկա տարածեն։ Սահմանի կրակոցներ է լինում, ասում են, սա կիլոմետրերն են ասում, թե ինչքան հեռու է բանից, Երևանից։ Բացատրում են, թե թուրքը ոնց պետք է գա քշի հասնի Երևան, որ մասերում պետք է գանգնի, հասկանում եք։ Սրանց գործելաձևը սա է, ուրիշ ձև չկա, ասենք հները ջախջախված են, տոտալ լրիվ ջախջախված են, հիմա վերջի շնչները ով փախնի, ով բռնվի, ով նստի, այդ հարցերն է գնում, նրանք վերադարձի արդեն բան չունեն։ Այս ընթացքում փորձում են այս ձև, ասենք, խանգարեն ազգին, ժողովրդին, երկրին։ Նիմիջայլոց մի քիչ առաջ խոսում էի մեկի հետ, հոգևորական է, յանի, տերտերա, նկարում է, ու միշտ խոսում է, որ ինքը ազգին օգնել է, երբեք չի ասի, որ ժողովրդին օգնել է։ Ու հիմա բացվեց, թե ինչի ասում է, ժողովուրդը դիվահարված է, հայ ժողովուրդը դիվահարված է։ Ու բացատրում է, որ ֆրանսիական հեղափոխությունը, այդ ժողովուրդը, որ հեղափոխություն արին, դիվահարված էին, Ֆրանսիայում գիտեք, միջև ռեսպուբլիկա լինելուց առաջ հարուստները ժողովրդի կյանքը կերել էին։ Ամեն ինչ անում էին, ինչ ուզում էին, իրանք անպատիժ էին, ժողովրդին գցել էին ոտի տակ, ժողովուրդը վեհելան ու սկսեցին մորթել։ Հետո Նապոլեոնը եկավ, կարգի բերեց։ Մի խոսքով ասում այս Ֆրանսիայի ժողովուրդը դիվահարված էին, որ դա արեցին։ Հետո խոսում է Ռուսաստանի մասին, որ դիվահարված էին ու խոսած Հայաստանի մասին, որ 18 թվականին հայ ժողովուրդը դիվահարված է եղել այդ հեղափոխությունը անելուց առաջ, սատանան է առաջնորդը եւ մինչեւ հիմա առաջնորդում է սատանան։ Այսինքն հայ ժողովրդին նա տեսնում է որպես սատանայի գործիք,
Այդ դրա համար ինքը միշտ խոսում է հայ ազգի մասին, իսկ ազգի մասին է խոսելուց խոսում է մշակույթ, պետքա պահենք էսի էնի, բայց ազգը բանի պետք չի։ Հասկանում եք, ինքը իրան համարում է ազգի ամենալավ մասը, որ փոքրամասնությունն է, լավերը մնացել են, այն մեծամասնությունը բանի պետք չի։ Ուրեմն այս ձևով մտածելակերպով մարդիկ ազգի գլխին բան չեն բերի, որովհետև իրանք իրենց ազգ են համարում, այդ եկեղեցին կսարքի, կարեկին բային կպահին դեր բան կանի, բայց ժողովրդին փուրնա տալու։ Ամեն ինչ կանեն, որ հայ ժողովրդին եւ Հայաստանի ժողովրդին ընդհանրապես 1000 ու մի ծուղակի մեջ գցեն, 1000 ու մի դժվարությունով անցկացնեն, ինչա իրանք վերջի հաշվով սենց ասեմ, թալանը հետ չտան։ Նենց որ Ժորժան, դևերսիոն գրուպաներ, չգիտեմ, ինչ գիտաֆանտաստիկ այդ բաներից, ես ձեզ սենց ասեմ, տեսեք, եթե Ադրբեջանից կամ նույնիսկ Թուրքիայից կամ Պարսկաստանից ինչ-որ ազերի ուզենա գա Հայաստան, դրա ոչ մեկ չի կարող հանգարի։ Պարսկաստանից գալացողները Հայաստան, մեծամասնությունը ազերի են։ Պարսկաստանի ազերիներից են, թուրքերեն են խոսում, իրանց էլ Պարսկաստանում էլ իրանց հենց թուրք են ասում։ Իմիջայլոց պարսկա հայերը կիմանան այդ Թաբրիզի այդ ընդհանրապես թուրքերին ասում են թուրք է խար, դες պարսիկներն են այդպես ասում են էշ թուրքեր։ Համարում են որպես ավելի քիչ խելացի, դե իհարկե դա ստերեոտիպ է, բայց դա կա։ Ուրեմն ադրբեջանցիներ լիքը Հայաստանում հիմա կան։ Այդ մարդիկ, որ գալիս են սրասկվեն Հայաստանում, մեծամասնությունը իրենց ադրբեջանցի են, թուրքը համարում, իհարկե Պարսկաստանից։ Ես ինչ վերաբերում է Թուրքիայում, հազարավոր, տասնյակ հազարավոր, ասեմ 100,000-ից ավել հայ ապրում Թուրքիայում։ Դուք հիմա ինչ գիտեք, էդի հայա, թուրքա, ինչա, երբ գալիս են Հայաստան գնում են։ Հասկանում եք, Ժորժան, ամեն ինչը լոգիկայի մեջ պետք է լինի։ Երբ որ չափազանցնում են ու բաներ են հորինում, որ ասենք սենց բաներ կա, ուղղակի այդ մի պատճառ կա ուզում են ժողովրդին այդ ցնցումները ժողովրդի մեջ ներմուծեն ու խանգարեն ժողովրդի անդորը։ Ասած Տիգրան Արզականցյանը մեր անդունդը խանգարում են, էլի։ Ժորժան, ուշադրություն մի դարձեք դրան, պատկան մարմինները շատ լավ աշխատում են, թալանչիներին միջորս անկյուն են կանգնացրել, նրանք ովքեր դեռ պետք է անկյուն կանգնեն, կկանգնեք, կկանգնեն, արխային եղեք, նենց որ այս մասով մի անհանգստացեք։ Մի ուրիշ թեմա, մենք տեսանք արդեն, որ Քոչարյանը մանդատը չի վերցնելու, դա արդեն սպասելի էր, վերցնի ինչ անի։ Գնա ինքը ասում է ես գործադիր մարդ եմ, բայց մասնակցել է օրենսդիր մարմնի ընտրություններին։ Բայց գործադիր մարդ ես, ինչ ես ընդհանրապես մասնակցել, էդի մեկ։ Երկրորդը ժողովուրդը իրան որ ձեն տվեց, մարդկար չէ, որ իսկականից բոլորը այդպես թալանչի չէին, որ Քոչարյանից հետո։ Մարդկար իսկականից հավատացել է, որ գալու է փրկի։ Խաբել են, ասել Նիկոլ հողերը տալիս են, էլ ասել այդ համ բանանեմ, Քոչին ընտրեմ, որ հողերը չտա։ Բալավ այդ մարդը քեզ ձեն տվեց, դու էլ հիմա չես մտնում պարլամենտ։ Բայց մարդկանց մանդատը քեզ տված։ Հավատքը, հույսը քեզ տված, թողում գնում ես։ Դե բնական էր, նա երբեք ժողովրդի համար ոչ մի բան չի անում։ Միշտ ինքը իր համար, իր կլանի համար էլ արել է, որ իրան պահեն։ Հասկանում եք։ Ու Քոչարյանը բանը չի, առաջինը չի, եթե չեմ սխալվում Ալեքսանդր Խաչատրյան անունով էլի մեկը 14-րդ տեղում էր, էլի դուրս եկավ, մանդատը թողեց 14-րդ տեղ, պատկերացնում եք, ոչ թե 28-29 կացկաց է, 14-րդ տեղ։ 29-ից է Ժորժան, որովհետև շատերը մտել են այդ կուսակցություն, այդ Հայաստան կուսակցության մեջ, դաշինքի մեջ, այն մտքով է սա Քոչարյանը կգա ու հանգիստ դեպուտատ կլնենք, էլի ոնց որ են առաջները, ոչ մի բան չեն կանի, փող կստանանք ու ստենդեղ հարցեր կլուծեն։ Հիմա ընտրվել է այս մարդը ու հոլանդացին ասում է քվարչին սխալ է ու հիմա հասկանում է որ պետք է գնա պարլամենտ այնտեղ պետք է խոսա
Այնտեղ գործ պետք է անի աշխատանք, ոստի հասկանում եմ, որ դա ինքը ոնց կարող անի, որ կյանքում չի արել, չի էլ կարող անի։ Այդպես բաներ մենք շուշուտ ենք տեսնելու, որտեղ Հայաստան դաշինքի կազմվածքը չի եղել լավագույններին խելքի առումով բերենք դնենք այս դաշինքի մեջ, այլ եղել է լավագույն թալանչիներին դնենք այդ կազմի մեջ, որ փրկվեն։ Բայց փրկվելն էլ չի ստացվելու։ Այդ բժշկին էլ որ հանեցին, նստեց, դա այդպես բան չի եղի Հայաստանում, որ այդպես թալանչին նստի։ Նստեց, դատավորը որոշեց, որ դրսում կարա գնա սպասի $30,000 մուծելա։ Հիմա դուրսը կսպասի, դե պարզ է, որ մանդատը կվերցնեն, ձեռնմխելիությունը կհանեն սկզբուց, դա է հերթականությունը, դա տես պետք է լինի ու նորից կմոտենա ծանրաձողին, որպեսզի քաշը որոշեն, տեսնեն դատվում է, չի դատվում, ոնց է կրիմինալ չի։ Նենց որ Թավիշը փոխվել է պողպատի եւ անկոտրելին իր գործը իր մուրջով անում է, հանգիստ եղեք ժողովուրդ ջան։ Տարբեր բնակավարներում է անում, մենակ հարցը դատական այդ համակարգում չի, հասկանում եք, Մակրոնի դրսում, ներսում ճանապարհներ են սարքում, դպրոցներ են սարքում, էկոնոմիկայի հարցով շատ լավ առաջընթաց կա, ես տեսա տեղադրել եմ իմ էջում նույնիսկ բարեկայիններին են մանգալի արդեն ուրիշ մարզերում Երևանից դուրս, նրանք ովքեր ուզում են աշխատեն բարեկայինում, կարող եք դիմում ներկայացնենք եւ աշխատատեղեր կան։ Պարոն Հակոբյանը էկոնոմիկայի նախարարը ասաց, որ լիքը գործ կա, մեզ մարդ է պետք որ գան աշխատեն։ Իսկապես կա, բայց այստեղ մի հատ խնդրեմ կա, ժողովուրդ ջան, տեսեք, սենց ասեմ, տղամարդու գործ լիքը լինելու է, բայց խնդրեմը դրանում չի։ Ամենամեծ խնդրեմով մարդիկ Հայաստանում հիմա 35-ից 55-60 տարեկան կանայք են։ Նրանք ովքեր աշխատանք չունեն, նրանք ովքեր ասենք ամուսին չունեն, շատ մեծ խնդրեմի առաջ են կանգնել։ Լավ շինարարություն, այդ կինը ասենք 50 տարեկան ոնց պետք է գնա աշխատի, տաքսու շոֆեր։ Հայաստանում դեռ այն մակարդակի չի, որ կինը նստի տաքսի քշի, հասկանում եք։ Այդ ամենը կգա, բայց աշխատատեղ տղամարդկանց համար այո շատանում է եւ շատ է լինելու, պատկան մարմիններին կխնդրեմ, որ ամեն ինչ անեն, գիտեմ որ շատ բաներ անում եք, բայց ամեն ինչ անեք, որ կանանց հատկապես այդ 30-35 տարեկանից 60 տարեկան կանանց համար աշխատատեղեր ստեղծեք, որ այդ մարդիկ կարողանան բարեկեցիկ ձևով համ աշխատեն, համ կյանք վարեն։ Ժողովուրդ ջան, մանդատների առումով օգոստոսի 2-ին արդեն մենք ունենանք ազգային ժողով, արդեն ինստալացիան այդ ամեն ինչը կլինի ու այդ ընթացքում ամառային արտակուրտների ժամանակն է մինչև սեպտեմբերը։ Ես մեծ սպասումներ չունեմ աշխատանքի գործի առումով, բայց սեպտեմբերից ոչ թե սանտիմետրներ եւ մետրներ, այլ կիլոմետրերով աշխատելու են նրանք։ Եվ խոսքը մենակ ճանապարհների մասին չի, որ ճանապարհ սարքենք։ Ցանկացած բնակավարում մեծ քայլեր են անելու, մեծ կառուցողական քայլեր են լինելու։ Ժորժ ջան, ես ձեզ բարիօր եմ ցանկանում, եթերը այսօր մի փոքր կարճ, որովհետև հեսա մոտենում եմ իմ աշխատանքային տեղը եւ աշխատանքային օրա։ Թող որ Սուրբ Հոգին ձեր կողքին լինի, թող որ ձեր մեջ լինի Սուրբ Հոգին։ Ուրախ եղեք, Ժորժ ջան, ուրախ եղեք։ Ես այսօր լսեցի, որ իմ լավ ընկերներից մեկը այդ սիրունության ոնց են ասում, սրահում, այդ վարսահարդար, այդ մանիկյուր, պեդիկյուր այդտեղ աշխատում է ու զոհված ազատամարտիկի մայրը առաջի անգամ գալու է այդտեղ, որ ասում է եղունգները բանը սարքեն ու ես շատ ուրախացա, որովհետև Ժորժ ջան, խնդրում եմ ուրախացրեք այդ մարդկանց, խնդրում եմ օգնեք թող դուրս գան այդ սքի մեջից, մի ամիս, 2 ամիս, 6 ամիս, մարդկա երեխան 7 ամիս առաջ մահացել է, բայց ամեն օր նորից լացում է, դա ճիշտ չի, մեկ պետք է օգնենք, որ այդ մարդիկ դուրս գան դրա մեջից։ Խնդրում եմ իրար օգնեք, սիրեք, հարգեք իրար, շատ կարևոր է իրար հարգենք, որ
կարողանանք սիրենք, հարգանքից է սկսում այդ ամեն ինչը, այս սերը պետքա սիրենք, որ կարողանանք գոյատևենք։ Ժորժ ջան, ձեզ շատ սիրում հարգում եմ, մնացեք բարով, Աստված ձեր հետ։